Մենք ուզում ենք վերադարձնել ժամանակակից Թուրքիային Օսմանյան կայսրության հզորությունը։ Օսմանյան կայսրություն մեզ համար նշանակում է ցեղասպանություն, ճիշտ է։ Օսմանյան կայսրությունը տասնամյակներով հայերին ենթարկել է ահավոր հալածանքների, կոտորածների, եղեռնի։ Եվ Հայաստանի ղեկավարությունը չի վիրավորվում այդ բառերից։ Էրդողանն ասում է ձերբազատվեք Սփյուռքից, երբ Սփյուռքը իրենք են ստեղծել ցեղասպանության միջոցով։ Եվ հիմա երբ ասում են Հայաստանը պետք է ձերբազատվի Սփյուռքի ազդեցությունից, Սփյուռքը ձեզ լավ բան չի տալիս։ Սա մաքուր գաղութարարի 19-րդ դարի գաղութարարի խոսքեր են։ Եթե այսօր Ֆրանսիայի, Անգլիայի կամ Միացյալ Նահանգների նախագահը համարձակվի իր նախկին գաղութի դիմել այդպիսի լեզվով, այդպես խոսել, ասենք Ֆրանսիան դիմի իր Արևմտյան Աֆրիկայում գտնվող նախկին գաղութներից որևէ մի պետությանը եւ ասի դուք պետք է ձերբազատվեք ձեր Սփյուռքի ազդեցությունից, Սփյուռքը ձեզ լավ բան չի տալիս։ Ես ձեզ վստահեցնում եմ, գործը կհասնի ընդհուպ մինչև հնարավոր է դիվանագիտական հարաբերությունների խզմանը։ Իսկ մենք այդ լկտի գաղութարարի խոսքերից հետո գնում ենք դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը։ Ուրեմն ինչպիսին են լինելու մեր հարաբերությունները։ Մեր հարաբերությունները լինելու են գաղութարարի եւ գաղութացվածի հարաբերություններ։ Եվ այս արձանագրություններով հենց հաստատվում են այդ հարաբերությունները։ Հաստատելով այս արձանագրությունները, այս քաղաքական գնահատականն են տալիս, ոչ թե արձանագրությունների մեջ եղած իրավական կետերին եմ անդրադառնում։ Դրանց անդրադարձել է պարոն Պապյանը, այստեղ է, ուրիշ առիթով իրեն կարող եք լսել։ Վավերացնելով այդ արձանագրությունները, մենք վավերացնում ենք Թուրքիայի իրավունքը շարունակելու այս թշնամական քաղաքականությունը մեր նկատմամբ, շարունակելու ցեղասպանության ժխտումը, շարունակելու հայոց մշակութային ժառանգության կեղծումն ու յուրացումը, շարունակելու Հայաստանի եւ Սփյուռքի մեջ միջև սեր խրելու աշխատանքները, շարունակելու Ադրբեջանից սատարելը բոլոր բնակավարներում, Ղարաբաղի հարցում Թուրքիայի մասնակցությունը այս արձանագրություններով մենք վավերացում ապահովում ենք։ Հասկանում եք, սրանք այդ խորհրդանշական արտահայտությունները, օրերը, որոնք ընտրվում են, սրանք բոլորը մեծ նշանակություն ունեն։ Տեսեք, սկսենք ֆուտբոլային դիվանագիտության այն ամենասկզբից։ Հայկական ֆուտբոլային թիմի համազգեստի վրայից Արարատ լեռան նշանի հանելը հայտարարած մի ակտ էր։ Հետո ասեցին, չէ, էս ա եղել, այն ա եղել, վերականգնում են, բայց այդ օրը չկար Արարատ լեռը իրենց համազգեստի վրա։ Ամբողջ ժողովուրդն իմացավ, ազդեց։ Հետո ապրիլի 23 առավոտյան զարթնում ենք մեկ օր առաջ Եղեռնի օրից, լսում ենք, որ կնքվել է ճանապարհային քարտեզ։ Եվս մեկ խորհրդանշական ակտ, որը հարվածում է հայերի արժանապատվությանը, էլ ուրիշ օր չկար։ Ընդ որում չի էլ հայտարարում, թե ինչ է այդ ճանապարհային քարտեզի մեջ եւ այլն։ Հետո օգոստոսի 31-ից հետո 6 շաբաթյա ժամկետ, որը լրանում է հոկտեմբերի 12-ին, իսկ հոկտեմբերի 13-ին կնքվել է Կարսի պայմանագիրը։ Եվս մի խորհրդանշական ժամկետ։ Ինչու է Հայաստանի իշխանությունը այդքան հեշտությամբ համաձայնում Թուրքիայի պարտադրած ժամկետներին, օրերին, մերվում է այդ գաղութարարական արտահայտությունների հետ։ Մի ուրիշ օրինակ ձեզ բերեմ, գուցե չգիտեք,
Ինչու է Շվեյցարիան ընտրվել որպես միջնորդ։ Սա էլ է խորհրդանշական։ Այ հիմա Օսկանյանը որ շատ է քննադատում, իբր քննադատում է, ես այդ քննադատությանը չեմ հավատում, որովհետև դա կիսատ պռատ քննադատություն է, որտեղ հիմքում դրվում է սահմանի բացումը, այ եթե սահմանը բացվի, ուրեմն արդարացված են ինչ-որ չափով զիջումները։ Դա մեկ, երկրորդը իր օրոք են սկսվել այս բանակցությունները, եւ իր օրոք է Շվեյցարիան դարձել միջնորդ։ Ինչու պետք է Շվեյցարիան ընտրվել, երբ Շվեյցարիան այն երկիրն է, որտեղ կնքվել է Լոզանի պայմանագիրը 1923 թվականին, այն պայմանագիրը, որով հայկական հարցը թաղվեց, որով օրինականացվեցին ցեղասպանության արդյունքները։ Լոզանում է կնքվել, Լոզանը որտեղ է, Շվեյցարիայում։ Եվ ինչու Թուրքիան հանկարծ համաձայնվեց, որ Շվեյցարիան լինի միջնորդ, երբ ընդամենը մի քանի տարի առաջ այնտեղ դատավարություններ էին սկսվել, 3 թուրք է դատվել Շվեյցարիայում 2005-7 թվականներին ցեղասպանությունը շղթելու համար։ Թուրքիան ինչու, պետք է որ Թուրքիան չհամաձայնվեր այդ քայլին։ Այ հենց դրա համար է համաձայնվել Թուրքիան, որովհետև Շվեյցարիան իրեն ուրիշ բաներ է խոստացել։ Եվ ասեմ ինչ է, 2008 թվականի նոյեմբերի 12-ին Շվեյցարիայի նախագահ Պասկալ Քուշեպինը այցելեց Անկարա պաշտոնական այցով եւ իր հետ բերեց որպես նվեր այն սեղանը, որի վրա կնքվել է Լոզանի պայմանագիրը։ Եվ ասաց, ես ինձ հետ ունեմ եմ, կարող եմ բառացիորեն ասել ինչ է ասել Շվեյցարիայի նախագահը։ Տեսեք, ասում է, Շվեյցարիան համարում է Թուրքիային ռազմավարական դաշնակից, չկան հետաքրքիր է, չէ, նույնիսկ ռազմավարական գործընկեր չէ, ռազմավարական դաշնակից։ Բայց տեսել եք, որ Շվեյցարիան ասի, մենք համարում ենք Հայաստանին ռազմավարական դաշնակից, չէ, այդպես բան հնարավոր չի։ Բա ո՞նց է մեկի ռազմավարական դաշնակիցը չեզոք միջնորդը։ Անհնար բաներ են, չէ՞ սրանք։ Բա ո՞նց է Հայաստանի դիվանագիտությունը այսպիսի կոպտագույն սխալներ թույլ տալիս։ Դե թող Պակիստանը լիներ էլի միջնորդը, նա էլ է Թուրքիային համարում ռազմավարական դաշնակից։ Հետո բառերը ասեմ Քուշեպինին։ Ասում է, ես երջանիկ եմ, որ Լոզանի պայմանագրի ստորագրումով հաստատվել են ժամանակակից Թուրքիայի սահմանները եւ ընդգծել է, որ խորհրդանիշները ևս կարևոր են երկու երկրների միջև հարաբերությունների համար։ Իր հերթին Թուրքիայի նախագահ Գյուլը բնորոշել է այդ սեղանը որպես բարոյապես կարևոր եւ ասել է, որ այդ սեղանի ցուցադրումը թանգարանում կկատարվի լավագույն կերպով։ Այդ ինչ է ուզում։ Ուրեմն 2008 թվականին ինչպես մենք կարող ենք մեկնաբանել այս գործողությունը, այս նվիրատվությունը։ 2007 թվականի նոյեմբերին նշանակում է արդեն Հայաստանի դիվանագիտությունը բերված էր ցանկի։ Արդեն Հայաստանի դիվանագետները համաձայնվել էին այս անձնատվական կետերին 2008 թվականի նոյեմբերին։ Այդ դրա համար էլ արդեն որպես նվեր բերել եւ տվել են։ Հասկանում եք, այս խորհրդանիշները միշտ կարևոր են միջազգային հարաբերություններում։ Եթե ուսումնասիրեք համաշխարհային պատմությունը եւ դիվանագիտության պատմությունը, տեսնեք, որ ամեն ինչ միշտ կապվում է ինչ-որ խորհրդանիշի հետ։ Իսկ ինչու են կարևոր, որովհետեւ դրանք շոշափում են ժողովուրդների եւ պետությունների արժանապատվության հարցը։ Այդ խորհրդանիշների միջոցով կարելի է արժանապատվությունը պահպանել, կարելի է արժանապատվությունը վիրավորել, կարելի է արժանապատվությունը ոչնչացնել։ Թուրքիան հիմա անում է հենց դա, ոչնչացնում է, փորձում է ոչնչացնել հայ ժողովրդի ազգային արժանապատվությունը, որովհետև իր ծրագիրն է Հայաստանը տեսնել որպես գաղութ։
Այս է փորձում իրականացնել Թուրքիան։ Դրա համար առաջին հերթին պետք է հոգեբանորեն հայերին ջարդես, սովորեցնես, որ այո իրենք հպատակ պետք է լինեն, այո իրենք չպետք է պայքարեն իրենց իրավունքների պաշտպանության համար, եւ իհարկե դրանից հետո այնքան հեշտ կլինի հայերի հետ անել այն, ինչ արել են թուրքերը։ Անել խաղաղ ճանապարհով, թե անել ռազմական ճանապարհով, դա արդեն կարևոր չի։ Ազգային արժանապատվությունը պետականաստեղծ գործոն է։ Մի բան, որ Հայաստանի իշխանությունները մինչև այսօր չեն հասկանում։